Պարոն Պինյան, բայց ոչի հարցը հետադիմական համարում այն մտածմունքը, որ Հայաստանը պետք է հզորանա եւ պատերազմի տարածքները հետ բերի, քանի որ Տիկին Լենան Ազարյանը այդպես էր որակել, նա նշել էր, որ քաղաքականության պետք է տարածքները հետ բերել։ Եթե այդպես այդ դեպքում ինչու չհաջողվեց քաղաքականությամբ պահել այդ տարածքը։ Կամ այդպեսի միջավ դեպք գիտեք, որ քաղաքականությամբ տարածքներ են հետ բերել, ընդհանրապես միջազգային տարածք։ Եվ եթե կարելի է ինչպես են պատկերացնում քաղաքականությամբ կամ այդ դիվանագիտական դաշտում տարածքները Առաջինը կայունացնել իրավիճակը տարածաշրջանում եւ մեր սահմանների շուրջ, բնականաբար ապահովելով արցախցիների եւ արցախի անվտանգությունը, եւ փորձել այս կայունությունը ծառայեցնել մեր որպես պետության կայացման գործին, մեր տնտեսական զարգացման գործին, եւ միայն այս բոլոր կետերում հաջողության հասնելու դեպքում է, որ մենք հնարավորություն կունենանք մտածել, խոհել, քննարկել, թե մենք ինչ ճանապարհով ենք ուզում հասնել եւ պատմական արդարության եւ ոչ միայն պատմական արդարության եւ ապահովել մեր տարածաշրջանային շահերը։ Այդ դիսկուրսը, թե ինչն է հետադիմություն, ինչ է հետադիմություն չէ, ես կարծում եմ այդքան տեղին չէ, ընդհանրապես ես նկատել եմ, որ մեր չին շրջանում, ոչ միայն վերջին շրջանում, երևի միշտ մեր քաղաքական դաշտում քննարկումները շատ էմոցիոնալ բարոյախելատական դաշտում են։ Եկեք ներողություն, ներողություն, ոչ, ես դա չեմ ասում։ Մենք պիտի սկսենք քննարկել իրողությունները ոչ թե բարոյախելատական դաշտում, այլ պրակտիկ դաշտում։ Ինչ ենք մենք ուզում եւ ինչպես հասնել դրան։ Բայց նման հայտարարություն է անում ԱԺ փոխնախագահը, պարոն Ռուբինյանը։ ԱԺ փոխնախագահը, ես կարծում եմ, երկրի խորհրդարանի փոխխոսնակի դիրքում լինելով ճիշտ է արել, որ խոսել է այն մասին, որ Հայաստանը ռազմատենչ չէ, ի տարբերություն Ադրբեջանի։ Հայաստանը միշտ հանդես է եկել հակամարտության, խաղաղ քաղաքական կառավարման պաշտպանությամբ, եւ դա շարունակվում է։ Իսկ մնացյալ մասով ես կարծում եմ պատասխանեցի։